Ժամանակի հերոսը մարդն է, ով ապրում է մեզանից հեռու կամ մոտիկ, ով բանաձևի իր անհայտ բաղադրիչներն ունի, որոնց գումարման, բազմապատկման, անգամ բաժանման արդյունքում ստանում է ապրելու իր բանաձևը։ Ընդհանրապես կյանքի իմաստը հասկանալու համար անընդհատ բնության հետ շփվել է պետք, որովհետև առաջագործության օրինակներն են շուրջ բոլոր ու հավերժ են իրենք, ծառը, քարը, բույսը, թռչունը, կենդանին, երբ որ մարդկային կյանքը շեղվում այդ օրենքներից, սկսում են պատերազմներ, կոտորածներ և այլ և այլ, ինչու է կանք անտար բնություն, նայենք շուրջ բոլոր, կենդանական աշխարհին տրված է ոտքեր, եթե վտանգի է հանդիպում, ինքը փախչում է վտանգից, ծառը, բույսը, թուփը ոտք չունի, ինքը դատապարտված է իր հայրենիքում ապրելու, հայերիս նման, և բայց ինքը հավերժ է, ոնց հասկանակ, որ ինքը չի կարողանում պաշտպանվի, բայց հավերժ կա ու հնարավոր չի իրեն դադարեցնել իր կյանքը, բուսական աշխարհի, ասենք ծառը, երեք բաղադրիչ ունի, արմատ ունի, որը չենք տեսնում, բուն ունի և սաղարթներ, մեզ օրինակ է ծառը, իդեպ ծառը թաքնագրությամբ կոչվում է ծոված արարիչ ռաբբի, այսինքն տարածության ժամանակի մեջ արարող և ուսուցանող, մեզ ինք անընդհատ բան է սովորեցնում։ Դասենք կենդանականը աշխարհը եկավ, տերևները կերավ, ճյուղերը կոտրեց, կտրտեց, անտարապահը կտրեց, բունը տարավ, բա արմատը տակրեն, ախր, տակրեն գիտի ինչ անում, սպասում է թշնամին անցնում, նորի ճյուղերը տալիս ցիլեր ու այդպես հավերժ։ Այսինքն այդ երեք բաղադրիչը որն են, արմատները դրանք մեր արժե համակարգն է, որի վրա կանգնած ենք ամուր, բունը դա մեր ապրելակերպն է, կազմակերպվածությունը, պետության տեսքով, իշխանավորների տեսքով, և ճյուղերը սաղարթները դրանք արդեն անձիկ են, ընտանիք և ի վերջո բերք, պտուղ, որով իսկ պտղի մեջ հաջորդ սերնդի ամբողջ իմ տեղեկույթն է, սերմերի մեջ, և այդպես հավերժ պտտում ես անիվը և թվում է, թե բուսական աշխարհը ռոպե առաջ պտի վերացվեր կենդանների կողմից, այդպես չի, իրենք հավերժ են, ապրելու բանաձևը, հա, այս երեք բաղադրիչը հաստատուն պահել է, արմատը, արժեքները, որի վրա կանգնած ենք մենք, լեզու դավանդակ ավանդույթ, լեզուն Աստծոնն է մեզ է տվել, դավանանք քրիստոնեությունն է, որը նախա հեթանոսական հատվածի մեր ապրելու կերպն էր, մենք վերականգնեցինք, վերագտանք, և ավանդույթը, որ այդ ամբողջը գրքային վիճակից հանել ենք մեր կենցաղում, ապրեցնում և ապրում ենք դրանով, հավերժության խնդիրն է, ապրելու բանաձևը, այդ բանաձևը այդ երեք բաղադրիչի մեջ է, բունը, որը արմատներից ծնվում, այսինքն այդ բունը ես նկատի ունեմ իշխանական համակարգը, որը չի հենվում արժեքների վրա, այլ օտարից է ներմուծում, հա, օտարի ապրելակերպի վրա է հենվում կամ նմանում դրան, հա, էլ այդ ծառը չորանում է, և նույնպես սաղարթները և սերունդը, առողջ է ծառը, և որ արմատը իրենն է, հողը իրենն է, բունը իրենն է, և սաղարթներ ու բերքը իրենն են, և պատահական չէ, որ ասույթ կա, չէ, որ ասում անտառը վախենում է ոչ թե կացնից, այլ կացնի պոչից, որովհետև այդ պոչը իրենից է սարկած, այսինքն մեծ խորհուրդ կա, որը ըստիս մեզ ուսուցանում է, թե ինչպես պետք է ապրել, և որտեղ է ապրելու բանաձևը, մարդկային հասարակություն, հատկապես մենք հայերս,
բնաշխարի նման ենք մեր կացուտացևի մեջ։ Երբ որ դառնում ենք քաղաքակիրթ, եվրոպացի, չգիտեմ որտեղացի, բան, վերջանում է մեր տեսակը, ախր մարում ենք կամաց-կամաց, բայց չենք մարի, որովհետև Աստված մեզ ստեղծել է հավերժ լինելու համար, ապրելու բանաձևը, որը այդա պետք է փնտրեն։ Աստծո ստեղծագործության նպատակը, երբ որ ծննդոց գլխում ասում է, եւ Աստված ստեղծեց մարդուն երջանիկ լինելու համար, ի վերջո մարդը կհանգրվանի իր բնական վիճակի մեջ ու արդյունքում պարզապես երջանկությունը կվերադառնա մեզ։ Այ, այնտեղ մոշի թփեր են, այ։ Մոշի թփերի մեջ, երբ որ ձերքդ մտցնում ես ներս, քեզ ոչ մի փուշ չի ծակում, որովհետև այդ փշերը դեպի ներս են ուղղված։ Դու բավական է այդ մոշի թփից սկսես ձերքդ հետ հանել, այն ժամանակ տեսնես, թե քո հետ ինչ է կատարվում։ Այսինքն, ամբողջ ստեղծագործությունը ստեղծած է մեկ սկզբունքով. յուրաքանչյուր ոք այս աշխարհից բան պետք է վերցնի։ Բույսը, կենդանին, եղնիկը թվում է թե անմեղ, չէ՞։ Առավոտ արթնանում նայում է այսօր ինչ է վերցնելու այս աշխարհից։ Եվ մարդկանց մեծ մասն է այդպիսին, շատ քիչ քանակ կա մարդկանց, որ արթնանում է այս աշխարհին պարտվի վիճակում, պարտավոր։ Եվ նայում է ինչ կարա այս աշխարհին տա։ Ըստ իս, Աստծո որդիք հենց այսպիսին են, իրենք մտահոգ են բոլորի համար։ Մենք էլ ենք այդպիսին հոգեբանորեն, եթե նկատել եք, ասենք, գնում ես օտարի մեջ ապրելու, սկսում ես դարդ անել նրա ցավերով, մտահոգում ես իր համար, բոլորի համար մտահոգվելու այդ հոգեբանությունը հայրիս նստած է մեջ ներս։ Էլի գնում ենք ծննդոց գլուխ և ասում է, 6-րդ օրը ստեղծեց կենդանիներին և մարդուն, և մարդուն կարգեց թագավոր այդ ամեն ինչի նկատմամբ։ Այսինքն մարդը հերթական ստեղծագործությունը, ծառը, թուփը կենդանին չի, ինքը թագավոր է, ինքը տեր է Աստծո առաջագործությանը։ Արևելյան հոգեբնափիլիսոփայության մեջ այսպես ասում է, մարդը բնության շարունակությունն է, կամ հակառակը, բնությունը մարդու շարունակությունն է։ Անչափ կարևոր խորհուրդ կա դրա մեջ։ Խնդիրը ապրելու բանաձևի մեկն է, դու պետք է տեր կանգնես Աստծո առաջագործությանը, չփչացես, չվնասես, հատկապես մարդուն չվնասես, սիրես մարդ, անսահման մարդը անչափ երևույթային կատարյալ արարած է, և ի վերջո ապրելու բանաձևի ինձ համար, ի վերջո այս շարլը ինչ արեց, ինչ ուներ թողեց այս աշխարում։ Վերջում ինչ ասեց, ասեց, բոլոր խոսքերս ասեցի, երկերս երկեցի, էլ ասելու բան չունեմ, դատարկվեց ամբողջովին ու գնաց Աստծո առաջ կանգնեց։ Անչափ կարևոր է այդ պատասխանատվության, թե արդյոք այս կյանքը, որ ծավալով ես ապրում, մարդկանց մեծ մասը կյանքի կողքով է գնում, սպասում է, էլի տեսնի, ինչ կլինի, հետո ինքը մի բան կանի, էլի, այդպես սպասելու էլ 100 տարի հետո ոչինչ էլ չի անում։ Իսկ կյանքը շատ թանկ բան է, շատ անգին է ինքը, և մենք շատ արժե զրկում ենք մանր բաներով, չենք կարևորում, թե ինչ թանկ բան է մեզ տրված, հա։ Եվ անչափ կարևոր օրինակ կա, մարդը հրեշտակին ասում է, բարեխոսիր էլի Աստծոն, ինչ որ հարցով, լսի ասում է, ես ու դու Աստծո առաջ հավասար ենք իրավունքի առումով, բայց դու ավելին ես, ես էլ եմ հոգի, ասում է, դու էլ ես հոգի, բայց դու կարող ես իրավիճակ փոխել, ազդել իրավիճակների վրա, ես չեմ կարողանում ազդել։ Հլա տեսեք, մարդու գնահատականը, յուրաքանչյուր հայ եզակի մեկ տեսակ, մեկ հատ է, մեկ հոգի է, այդ հոգիների, ընտրյալ հոգիների համակարգ է հայությունը, հրաշք մի համակարգը, և տրված է 24,090 հոգու տեսակ,
Եվ յուրաքանչյուրից տրված է առաքելություններ, արժանիքներ, հա, եւ խնդիր։ Շատ դեպքերում լինում է, որ մարդը աշխատում է, որ հաց վաստակի, բայց սրտովը չի։ Այսինքն իր հոգու ինչի համար ինքը կոչված է, հոգի առազատ չէ։ Ա եզակիա լինում, երբ որ մարդ իր առաքելությունը, հոգու եւ անելիքը համընկնում նույնական են, այդ դեպքում առավելագույն դրսևորում է իր իր իմաստը եւ առաքելությունը։ Մարդը հայ, դա հոգի է հայրիս համար։ Երեք հոգով զրուցում ենք, հինգ հոգով հաց էին ուտում եւ այլն։ Այսինքն այդ հոգու որակների մասին է խոսքը։ Եվ իհարկե ես ունեմ իմ բնութագրիչները, կոչում է ճեմարան էյության իրաց սուրբ։ Էյությունների բացահայտման մարմին, ճեմարան, մարդկանց մաքրագործելու համար։ Այս իմ աստվածատուր հոգու խորհուրդ։ Մարդը երբ որ փոքր է, վաղ տարիքում ինքը չգիտի ինքը ով է։ Ասում ես Պալես ով ես, ասում ա Վալուդի տղան։ Պատանի ժամանակ ասում ես ով ես, ասում ա Պողոսը, անունն ասում։ Տարեց ժամանակ իմ հասակակիցին, երբ որ հարցնում ես, դու ով ես, ասում ա այն շենքը ես եմ սարքել, իր գործերն ա ցույց տալիս։ Բայց այդպես էլ չի ասում ինքը ով է, որովհետև մարդու վարքից, գործերից ենք ճանաչում ինքը ով է, բայց ինչի համար է ինքը նախասահմանված, չգիտենք, այդպես էլ մենք ինքներս մեզ չճանաչելով գնում ենք այս աշխարից։ Հորս, երբ որ ասեցի, փոքր էի, երևի 4-5 տարեկան, ասում եմ, ինչ ես անունս Սամվել դրել, ասեց, բանակում ինքը որ ծառայում էր, Սամվել անունով ընկեր ունեի։ Եվ շենք վառվեց բանակելի, ու զինվորներով մարդկանց դուրս ենք տարհանում ենք կատարում։ Ասում է իմ ընկեր Սամվելը գնաց, ահագին մարդ դուրս բերեց, բան, վերջում ինքը պարաններով իջեցրեց երեխանց, ինքը վառվեց ու մահացավ։ Ու ինքը իմ ընկերն էր։ Դե հիմա երեխա եմ, քերին գիտեմ ով ա, հորքուր, մորքուր, բարեկամ, ասք բարեկամություն գիտենք, հարևան գիտենք, բայց այդ ընկերը որնա։ Ու սկսեցի ընկեր երևույթը փնտրել, հրաշալի ընկերներ ունեցա, և ընկերապաշտ եմ մինչև վերջ, հա, սկզբունքորեն, նախ եւ առաջ ընկերություն, հետո մնացածը, հետո երբ որ եկա, ասենք արդեն շատ ուշ տարիքում, ուշ չէ, հասուն տարիքում, երբ որ Քրիստոսին մոտենում են հրեաները, ասում են, Մովսես 10 պատվիրան բերեց, դու որ եկար, ինչ ես բերել, պատվիրան, ուզում էին բռնեցնեին, այդ չգիտեմ ինչի մեջ, հա, տես, ասում ա ես չեկա մերժելու, եկա հաստատելու, մի գողացիր, մի շնանա, մի սպանիր եւ այլ եւ այլ, 10 պատվիրան։ Ես եկել եմ հաստատելու եւ ավելացնում եմ մեկ բան։ Սիրիր ընկերոջդ, ինչպես անձդ կսիրես։ Օհո, բանից պարզում ա 11-րդ պատվիրանն է, Քրիստոսի պատվիրանն է, ընկերապաշտությունը, եւ մեր հայերս, մեր բոլոր մեր նվաճումները եղել են ընկերության արդյունքում։ Հին անեկդոտ կա, բայց շատ լավն է եւ ուսուցանելի։ Ընկերը գնում է խոպան, հա, ու պայմանավորվում են, այս մի ընկերը ստեղ, երբ որ մտնում է ռեստորան, ասում է, երկու բաժակ օղի բերեք, էլի։ Մի օր էս մատուցողին ասում է, ինչի երկու բաժակ, էլի։ Ասում է, պայման ունենք ընկերոջս, ինքն էլ ընդեղ է խմում, այս մեկը իմն է, այս մեկը ընկերոջս։ Մի օր գալիս է, ասում է, մի բաժակ օղի բեր, էլի, ասում է, կներեք, էլի, ձեր ընկերոջ հետ խու բան չի պատել, չի, ասում է, ես խմելը թողել եմ, շատ լավն է, շատ սիրուն է, հայերեն է, ու մերն է, էլի։ Տիրաբար վերաբերվել ամեն ինչին, տիրաբար, բայց ծառայորեն տիրաբար, այդպիսին,
մտահոգ ծառայաբար հետ, այսինքն իր տիրոջ առավելությունը ծառայաբար մատուցելու այդ տեսակը, որ գնահատում եմ անչափ թանկ ու անչափ հետո այն մարդիկ, ովքեր որ իրենց ուժը, կարողությունը, զորությունը, իմացությունները, ձգտումները բխեցնում են այդ ամբողջը ծառայեցնելու մարդկության առաջագործության ընդհանրապես, այդ մարդիկ ինձ համար իմ կտորն են, իմ սիրած մարդիկ են, իմ աշխարհն են։ Շատ-շատ տեսակ է խառնվել մեզ, բարեբախտաբար մեծ կտորով մաքուր մնացել ենք, այդ խառնուրդը 100 մետրի ծերևում է, մի անգամի ծերևում է, որ ինքը անհաստատ է, հոգին խաղաղ չի, թուրքերի աչքերին եթե նայեք, անընդհատ բնի մեջ վազվզում են, հայի աչքերը այդպես չեն, հայի աչքերը հաստատուն խաղաղ կայուն են, չարացած հայ էլի հայ է, հոգին խաղաղ պարզապես այն իր բնական վիճակից հանել են։ Ընդհանրապես կատարյալ մարդը ըստ ինձ ում հոգին խաղաղ է, իսկ խաղաղ է այն մարդու հոգին, ով որ ինչ որ մեկի չի վնասել, հա, բացի բարի գործ անելուց, որով ինքը գոհացել է, այլ բան չի արել, չի ավերել, չի գողացել, ինքը կենդանական վարքով չի ապրել, էլի ապրել է որպես մարդ Աստծո։ Եվ հետաքրքիր բանա, նայեք ինչ է, եթե դու մեկից բանս վերցնում, թվում է թե բան բերեցիր, չէ, թարացի, գողացար, վերցրի, թվում է թե շահեցիր, այն մարդու ամբողջ ուշք ու միտքը, ամբողջ իր ուշադրությունը մտային սևեռված է քո նկատմամբ, դու չես կարողանում ազատագրվել։ Եվ մեկ էլ 1, 2, 4, 10 մեկ էլ մի ահռելի բացական էներգիայի կիզակետում ես հայտնվում, որից հնարավոր չի պրծնել արդ, դա թվում է թե շահեցիր, չես շահում, ռոպե առաջ ազատվել է պետք այդ ամեն ինչից, անգամ մտքով չի կարելի, որովհետև անգամ կարծիք հայտնել, դու եթե մարդում բնութագրում ես, դու ասենք գեշն ես, չէ, իրոք գեշ է ինքը, իր մոտ դու վերաբերմունք ես ձևավորում դեպի քեզ, երբ որ դու ուրիշ բան կարող էիր այդ առարկի կողքը ավելի լավ առարկ դնել և ինքը իրեն գնահատեր, այդ դեպքում ինքը փոշիանում է, ինքը իրեն ոչնչացնում է, կամ ինքը իրեն կերպափոխում է, հա, մնացած դեպքերում այդ կռիվը անընդհատ հավերժ է, չարու բարի կռիվն է։ Մինչ դավանաբանական, ասենք գիտելիք ձեռք բերելը, ինձ համար հորս հայացքը, որը ոչինչ իր համար ճշմարիտ ապրում էր, և ես երջանիկ էի, որ հորս տղան եմ, և անչափ հետաքրքիր է, որ 60 անց մարդ եմ եղել, նոր եմ հասկացել, որ ախր հայրս ինքը որբ ա եղել, այսինքն ինքը այնպես է ապրել, որ իր որբության վիճակը երբեք չենք իմացել, այսինքն հորս հայացքը միշտ ինձ ուղեկցել է առարկների գնահատման համար, կողքսա, կողքսի, կապ չունի, հանկարծ հորս պատվին չվնասեմ, այսինքն հետո դրա համար մենք ասում ենք հայրիկ, հայրաստո ճանապարհն ու փոխարինողը, հայրաստո մանրակերտն է հայրը, և երբ որ մենք ասում ենք հայր մեր, չէ, մենք ուղիղ Աստծո անունն ենք տալիս, երբ որ ասում ենք հայրենիք, մենք ասում ենք Աստծո երկիր, և հայրիկը այն ճանապարհ նա մայրիկով չի Աստծո ճանապարհը, և մայրիկի մեկ խնդիր ունի, որ զավակին ուղորդի դեպի հայրը, իրենից ազատագրի, նյութական կապվածություններից պոկի, այս կերպ հայրս միշտ եղել է այն ուղորդիչ հայացքը, որից հետո դա փոխարինվել է Աստծով ու Աստծո ուղիղ հայացքի, ու այդպես առաջնորդվելու հիմնական, որ պատվիրանը հիմնականում, բոլորներներ եմ արել իհարկե, դրանք ոչ թե որպես պարտականություն, սկսել եմ հասկանալ, որ այդ ամբողջը
ինձ համար է, ոչ թե ինչ որ մեկի հաշվետու լինելու, այլ ինձ համար է դա արված։ Եթե դա խախտում ես, քո հետ լավ բան չի կատարում, ու դու ինչ իմաստուն է, քան աղբ բեր թշնամից ձեռք բերել, այսինքն դրանք սկզբունքներ են գրված բոլոր ժամանակների, բոլոր ազգերի, բոլոր տարիքի, բոլոր խելոք ու հիմարի, բոլոր բոլորի համար։ Մաթեմատիկան լեզու է քանակային փոխակերպումներ ուսումնասիրելու։ Մաթեմատիկայի մեջ հույզը չկա, մաթեմատիկայի մեջ ջերմությունը չկա, այսինքն ինքը բավականին չոր օրինաչափությունների տեղ է ցույց տալիս ընդամենը։ Դրա համար ես մաթեմատիկորեն չէի ձևակերպի։ Ինձ համար ամենահավաքական խորհուրդը, որ բանաձև կարելի է ընդունել և հայ դարձնող դպրոց, երեխուն հայ դարձնող, մարդուն հայ դարձնող, դա մեր կենացներն են, կենացները, սեղանի շուրջ, որտեղ ամփոփվում է անցյալը, ներկան, ապագան, ամբողջ կյանքի իմաստը հայերս այդ հացի շուրջ ձևավորել ենք և ամենաբարձրագույն հաստատությունն է և ես կուզեի, որ մեր պապերից եկած կենացների համակարգը, որ կա, այդ դրա մեջ տեղավորվել ու դրանից դուրս չգալու է։ Սամվել Բեկթաշյան, մանկավարժ, ռադիոէլեկտրոնիկայի դասավանդում Շուշիի տեխնոլոգիական համալսարանում, հայոց լեզուն որպես բնագիտական առարկա դասավանդել է Երևանի Հրաչի Աջարյանի անվան լեզվի ինստիտուտում, աշխատել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունում, 2001-ից 2005 թվականներին Հայաստանի Հանրապետության Կարո Բազիկյանի անվան հանրապետական ռուսկաբանական դինսպանսերի փոխտնօրենն էր, 14 տարի շարունակ աշխատել է Վալեքս ընկերությունում որպես տեխնոլոգիաների կառավարման ավտոմատ համակարգի ղեկավար։ Սամվել Բեկթաշյանը պահեստի փոխգնդապետ է։